այսօր դիտեք. Ճողվածք, խնդիր, որից ազատվելու համար մարդիկ ամենահաճախն են ենթարկվում վիրաբուժական միջամտության, ովքեր են ռիսկի խմբում և որ տեսակներն են ամենից հաճախ հանդիպում, կներկայացնի լապարոսկոպիկ վիրաբույժը. Սովորում ենք ճիշտ կարդալ երեխայի անհանգստության ու լացի պատճառները, որոնք են փոքրիկի փորացավի ամենատարածված պատճառները, կպարզենք մանկաբույժի օգնությամբ. Ողջույն եթերում Բուժ ինֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը, լավագույն բժիշկներով և իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Այսօրվա թեման նվիրված է մի հիվանդության, որը բնորոշ է նորածիններից մինչև ծերերի։ Մենք խոսելու ենք ճողվածքների մասին, փորձելու ենք հասկանալ մի քանի րոպեի ընթացքում, թե ինչպես կարելի է ընդմիշտ ազատվել այս վիրաբուժական ամենատարածված խնդիրներից մեկից։ Ինչպես միշտ սկսում ենք տեսանյութից, հետո արդեն կհրավիրենք մասնագետին։ Ճողվածք, հյուսվածքների կամ օրգանների արտամղում։ Դրանք ամենից հաճախ ընդգրկում են որովայնը, հատկապես աճուկային շրջանը։ Աճուկային, ազդրային և որովայնային ճողվածքներ մինչ օրս հանդիպել են 18.5 միլիոն մարդկանց մոտ և հանդիսացել շուրջ 60 000 մահվան պատճառ։ Ճողվածքներն առաջին անգամ նկարագրվել են դեռևս մեր թվարկությունից առաջ առնվազն 1550 թվականին եգիպտական պապիրուսներում։ Այլ ճողվածքներից են ստոծանու, հետվիրահատական և պորտային ճողվածքները։ Դրանք արտահայտվում են ցավի կամ անհարմարության զգացումով, հատկապես հազալիս, վարժություններ անելիս կամ լոգանք ընդունելիս։ Հաճախ ցավը և անհարմարության զգացումը սաստկանում են օրվա ընթացքում և թեթևանում պարկած վիճակում։ Կարող է առաջանալ արտափքված տեղամաս, որն ավելի արտահայտիչ է դառնում կրանալիս։ Ճողվածքների առաջացման ռիսկի գործոններից են ծխելը, թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունը, ճարպակալումը, հղիությունը, շարակցական հյուսվածքի հիվանդությունները, նախկինում տարած բաց ապենդեկտոմիայի վիրահատությունը։ Եթե ճողվածքը օղակվում է, ապա ցուցված է շտապ վիրահատական բուժում։ Ճողվածքների շտկումը կարելի է կատարել ինչպես բաց, այնպես էլ լապարասկոպիկ վիրահատության միջոցով։ Եվ այսպես, հարգելի հեռուստատողներ, իմ այսօրվա առաջին հյուրը լապարասկոպիկ վիրաբույժ, օնկոպրոկտոլոգ Լևոն Գրիգորյանն է, ողջույն։ Ողջույն։ Եվ մենք խոսում ենք ճողվածքներից, թվում է, թե այսպես պարզ հասարակ թեմա, հետաքրքիր չէ, բայց իրականում շատ հետաքրքիր է, որովհետև ամենատարածված պրոբլեմներից է և բժշկությունը ինչքան էլ, որ հայտնի է, որ ճողվածքները 100 տարի առաջ էին վիրատում և 200 տարի առաջ էլ, բայց նույն ձևի չէին վիրատում։ Այո, իրականում վիրաբուժության մեջ ամենատարածված պրոբլեմներից է ճողվածքները և ճողվածքները վիրահատել են դեռևս մեր թվարկությունից առաջ եղել են համապատասխան սարքեր, որոնց միջոցով կատարել են այսպես կոչված ճողվածքահատումներ, բայց իհարկե տեխնոլոգիաները զարգացել են, բժշկությունը որոն զարգացում է ապրել և մոտեցումները այսօր չափազանց մեծ փոփոխություններ են ենթարկվել։ Եկեք ամենասկզբից մի հատ փորձենք բացատրել, թե ինչ է իրենց ներկայացնում այդ ճողված, այդ գրիժա ասած ընդհանրապես, որպեսզի սովորական հեռուստադիտողը ոչ բժիշկն է պատկերացնի, թե դա ինչ է իրենց ներկայացնում, հետո արդեն քննարկենք բուժման տարբերակները, որը արդեն հաստատ պացիենտների համար, սովորական մարդկանց համար կլինի պարզ ու հասարակ։ Եկ ճողվածքը դա որ մենք իդեպ ունենք այստեղ մի հատ ընկեր, որը մեզ կօգնի, որը ճողվածք ունի իդեպ։ Բավականին արտահայտված ծածրված է աճուկային ճողվածքը, եթե փորձենք բնորոշել ինչ է ճողվածքը, ճողվածքը դա որովայնի կրող հիմնական շերտի վրա առաջացած դեֆեկտի միջով որովայնի պարունակության առավելապես աղիների կամ մեծ ճարպոնի մի հատվածի արտանկումն է դեպի ենթամաշկային շրջան։ Շատ բարդ ձևով ասեցիք, հիմա փորձենք ավելի պարզ։ Ահա, եթե փորձենք ավելի պարզ, պատկերացնում ենք որովայնի պատը, իհարկե այստեղ գույները մի քանի շերտ, այո, որ ունի մի քանի շերտ, կրող շերտը դա ապոնևրոտիկ շերտն է, տվյալ դեպքում աճուկային ճողվածք է ներկայացված, որը հիմնականում ներկայացված է լինում աղու գալարով, որը աճուկային խողովակով, աճուկային ներքին անցքով արտանկում է դեպի ենթամաշկային ճարպաբջջանք և արտաճացնում է այդ հատվածում ռուսկանման արտափքվածություն։ Ապոնևրոզ ասած մոտապես հաստություն, այստեղ մենք տարբեր նյութեր ունենք, փորձենք։ Ապոնևրոզը, իրական ապոնևրոզի հաստությունը կարող է լինել տարբեր, դա այո, կրող հիմնական շարակցական հյուսվածքն է, որը որ հիմնական ծանրաբեռնվածություններն է կրում մեր օրգանիզմի, պատասխանատու է մեր կեցվածքի, մեր ամրության համար, մեր ձևի համար, և այն կարող է լինել մի քանի միլիմետրի, որոշ տեղերում կարող է հասնել մինչև սանտիմետրի, բայց հիմնականում իհարկե 3-4 մմ։ Այսպես բրոնիժիլետի նման այսպես մի բան է իրենց ներկայացնում, որը թույլ չի տալիս, որ մեր աղիները օրինակ դուրս գան, հա, հայտնվեն մաշկի տակ կամ և ինչ է տեղի ունենում։
Ինչ է տապոնևրոզը պատրվում, բարակում, թույլ լինում, պատճառները բազմազան են, կամ պատճառներ, որոնք կախված են մեզանից, եւ կամ պատճառներ, որոնց վրա մենք ազդել չենք կարող եւ մեզանից իրականում կախված չեն։ Այն պատճառները, որոնք մեզանից կախված չեն, դրանք հիմնականում այն գենետիկական կոդերն են, որոնք մենք ստանում ենք մեր ծնողներից, եւ այդ գենետիկական կոդերով պայմանավորված տեղի է ունենում մեր շարակցական հյուսվածքի, մեր ապոնևրոզի հյուսվածքի սինթեզը։ Եվ եթե որևիցե թերություն ենք ունենում այդ կոդի մեջ, բնականաբար մեր կրող հյուսվածքը, մեր ապոնևրոզը լինում է թույլ եւ նպաստող գործոնների ազդեցության տակ այդ հատվածներում, թույլ հատվածներում հիմնական առաջանում են ճողվածքներ։ Այսինքն, եթե պապուս մոտ եղել են ճողվածքներ, եթե հայրս կամ հորեղբայրս ունեցել են ճողվածքներ, դուք ունեք մեծ հավանականություն, այո, որ ձեր մոտ նույնպես կլինի ճողվածք, բայց ասացիք պապու մոտ, այո, երկրորդ գործոնը, որը մեզանից կախված է, դա տարիքն է։ Ինչքան մարդը ավելի մեծանում է, այնքան ճողվածքի առաջացման հավանականությունը նրա մոտ մեծանում է։ Այս երկու գործոնի վրա ցավոք սրտի մենք ազդել չենք կարող, բայց կան գործոններ, որոնք մեզանից են կախված։ Դրանք իհարկե օրինակ քրոնիկական օբստրուկտիվ խանգարումներով ուղեկցվող հիվանդություններ, թոքերի քրոնիկական միզակապություններ, փորկապություններ, որոնք վերում են ներորովայնային ճնշման բարձրացման, մեծ առաբերնվածություններ, որոնք նույնպես վերում են ներորովայնային ճնշման բարձրացման։ Այսինքն ավելի պարզ, եթե փորձենք բացատրել, եթե ես ծխող լինեմ, բնականաբար ունենամ ծխելը, դա առանձին գործոն է եւ շատ ուղղակիորեն է ազդում ճողվածքի առաջացման։ Այսինքն ունենամ խնդիրներ շնչառական համակարգում, այսինքն ավելի հաճախ հազամ եւ բարձրացրեմ ներորովայնային ճնշումը, ավելի մեծ հավանականությամբ կունենամ ճողվածքներ։ Միանշանակ ճիշտ է։ Մեզնից է կախված, ձեզնից է կախված, այնպես որ եթե դուք ունեք ճողվածք եւ ծխող եք, ապա շատ հավանական է, որ այդ ծխելու հետևանքով է այսօր ձեր կան կլինիկաներ եւ զարգացած կլինիկաներում հիվանդներին, որոնք ենթարկվում են ճողվածքահատման, վիրատության ճողվածքի հետ կապված, խորհուրդ է տրվում մի քանի շաբաթ առաջ արդեն թողնել ծխելը։ Եթե հիվանդը չի կատարում այդ խորհուրդը, անգամ հաստատություն իրավունք ունի հրաժարվել վիրահատությունից։ Չենք վիրահատում ձեզ։ Եթե դուք չստացաք, կամ այդ վիրահատությունը կարող է արժանել այլ գումար։ Շատ ավելի թարմ։ Այո։ Դուք ասացիք տարիքը, ես ուզում եմ մենք մի փոքր թեմայից մի քիչ այլ կողմ գնանք, որովհետև ճողվածքներ լինում են նաև նորացինների մոտ, դուք դրանցով չեք զբաղվում, դուք զբաղվում եք մեծահասակներով, նորացինների մոտ կարծում եմ ճողվածքների դեպքում հիմնական խնդիրը երևի շատ հնարավոր է, որ երեխան ունենա ինչ-որ փորի հատվածում ցավեր, չէ՞։ Տեսեք, լինում են բնածին ճողվածքներ, որոնք իհարկե երեխաների մոտ են լինում, դրանք առավելապես սպորտային ճողվածքներն են եւ աճուկային ճողվածքներն են, որոնք ցավեր կարող են առաջացնել, եթե ընդանում են օղակումներով։ Առհասարակ ճողվածքը ինքն իրենով առաջացնում է ցավ, երբ որ տեղի է ունենում օղակում կամ օղակման մոտ ինչ-որ մի երևույթ։ Մենք շատ շուտով կվերադառնանք, որովհետև մենք ունենք այստեղ ցանցեր, մենք ունենք այսպես բանդաժ ասացներ, այսինքն կապերը, մենք ունենք վիրահատության մեթոդները, այդ ամեն ինչի մասին մի փոքր հետո, բայց վերադառնամ իմ մանկական թեմային, որովհետև խորհուրդներ ծնողներին հատվածում մեզ սպասում է մանկական անեսթեզիոլոգիա եւ ռեանիմատոլոգիա ռեզիդենտ Մանյա Սարգսյան, ողջույն Մանյա ջան։ Եվ մենք խոսում ենք փորացավերից։ Այո։ Ինչի է ցավում փոքրիկների փորեկը։ Փոքրիկների փորեկի ցավելու պատճառները շատ տարբեր են, կարող են լինել ինչպես վիրաբուժական խնդիրներ, այդպես էլ բորբոքային տարբեր վարակներ, բայց պետք է հիշել, որ շատ փոքրիկները իրենք չեն կարողանում տեղայնացնել ցավը, այսինքն իրենք կարող են ունենան անհանգստության զգացում կամ իրականում օրգանական խնդիրը լինի գլխում, բայց իրենց համար դա լինի փորիկի ցավ։ Ու նաև շատ հաճախ նրանք դեռ չեն խոսում, չեն կարող անպատմեն, ինչպես դրխինքնեն։ Լացով, անհանգստությամբ, շատ փոքրիկների մոտ, երբ կերակրումներից հետո երեխան դրամաբանորեն պետք է լիներ ավելի հանգիստ, նրա մոտ այդ հանգստությունը չի գալիս, ինքը ոտիկներ անդաչարժում է, փորը փքված է, այդ ժամանակ մտածում ենք, որ ինչ-որ խնդիր կա։ Լավ։ Այդ ձեր նկարագրած դասական պատկերը, երբ որ երեխան այսպես ոտքերը թափ է տալիս, լացում է, այսպես ձգվում է, ու դու հասկանում ես, որ ամենայն հավանականությամբ երեխան ունի ցավ, ի՞նչ անել։
Ինչ անել։ Առաջին հերթին դիմել մանկաբույժին, որովհետև ցավի պատճառները կարող են լինել տարբեր, շատ թեթև ու շատ հեշտ չթքող խնդիրներից մինչև լուրջ խնդիրներ, որոնք անհապաղ միջամտության կարիք ունեն։ Կարելի է օրինակ տակ ինչ որ մի բան դնել, կարելի է ինչ որ, չգիտեմ, լոգանք կազմակերպել, ինչ որ մի բան տալ ուտելու, կարելի ինչ որ դեղորայք օգտագործել, ինչ որ մի բան կա, որը որ մենք այ փոքրիկի, չգիտեմ, 3, 4, 5, 6 ամսական երեխայի ցավերի ժամանակ առաջարկում են։ Եթե փոքրիկ չափես վերցնում ենք ու վազում ենք հիվանդանոց։ Եթե փոքրիկ փորացավի պատճառները գազիկներն են, ինչը շատ հաճախ է լինում, կարելի է տակ լոգանքի միջոցով կամ փոքրիկ մերսման շարժումների միջոցով այդ ցավը մեղմել, երեխան կհանգստանա, ամեն ինչ լավ կլինի, բայց նաև կարևոր է թե ինչ այլ խնդիրներ կան այդ փորացավի հետ, այսինքն կա լուծ, փսխումներ, գուցե այլ ինչ որ պատմություն կա, ինչպես է սկսվել այդ ցավը, բայց կարևոր է հիշել, որ դեղորայք օգտագործել պետք չէ, այսինքն ինչ չի կարելի անել, դրա մենք պետք չի օգտագործել դեղորայք, օրինակ լուծը երեխան, լուծը կանգնեցնել կամ հակառակը, մեզ թվում է, որ փորկապությունն է խնդիրը, ինչ որ դեղորայքով նպաստել այդ աղիքների գործելուն, մոմիկները ամենալավ ամենաթեթև տարբերակն են այս դեպքում։ Պետք է, եթե փորացավը ուղեկցվում է լուծով, պետք է բացառել կաթնամթերքը, ավելի մեծ տարիքի երեխաների դեպքում փորձել դյուրամար սնունդ տալ և դիմել բժշկի ամեն դեպքում, մանկաբույժին տեղյակ բայել այդ վիճակի մասին։ Սննդի հետ կապված ինչ-որ սահմանափակումներ ունենք կաթնամթերքից բացի կամ հեղուկները ինչ-որ սահմանափակումներ ունենք, թե խնդիր չկա, սովորական կերակրում ենք։ Սովորաբար խնդիր չկա, կաթնամթերքը բացառում ենք, եթե կա գաստրոէնտերիտի պատկեր, ավելի դյուրամար սննդի ենք անցնում որոշ ժամանակ։ Մանկական ճողվածքներից, ինչ կասեք, պորտային ճողվածքները, դրանք պետք է մշակել, պետք է դիմել վիրահատության, պետք է դրանից վախենալ, թե դա ինքն իրեն կարող է անցնել։ Պորտային ճողվածքները, այո, նրանք ամենահաճախ հանդիպող ճողվածքներն են, աճուկային եւ պորտային ճողվածքները, հիմնականում պորտային ճողվածքները միջամտության կարիք չեն ունենում եւ մինչեւ 1 տարեկան հասակում մկանների եւ ապոնևրոզի այդպես զարգացման հետ մեկտեղ պորտային ճողվածքի խնդիրը լուծվում է։ Իհարկե պետք է դիմել վիրաբույժի, կազմակերպել կոնսուլտացիան եւ հսկվել, հիմնականում վիրահատական միջամտության կարիք չի լինում։ Իսկ աճուկային ճողվածքների դեպքում արդեն վիրաբուժական տակտիկան այլ է լինում։ Գուցե վիրահատվեն։ Շնորհակալություն, սա խորհուրդներն էին ծնողներին մեր մանկաբույժի կողմից։ Մանյա Սարգսյանին շնորհակալություն, վերադառնանք Լևոն Գրիգորյանին։ Եվ այսպես ճողվածքներ, իդեպ փորացավերը ասեցիք հիմնականում օղակված ճողվածքների դեպքում են, այսինքն ինչ է նշանակում օղակում եկեք դա բացատրենք։ Ներքին օրգանների դեպի ենթամաշ դուրս գալուց հետո այդ դեֆեկտը, որի միջով այդ անցքը, որի միջով դուրս են գալիս այդ օրգանները, ավիները դուրս եկան, օպիտասած դուրս գալուց հետո այո կարող է սեղմել և առաջացնել մի կողմից աղիների անցանելության խնդիր, մյուս կողմից արտանկած արդեն դուրս եկած աղու սնուցման խնդիր։ Դա կոչվում է օղակում և դա շատ վտանգավոր է նրանով, որ կարող է առաջանել աղու նեկրոզ, մեռուկացում, մահացում և բնականաբար մեկ խնդիրը վերածվի շատ ավելի լուրջ և բարդ խնդիր։ Այսինքն, այստեղ արդեն ոչ մի բան չի հարցնում, ծխող է, ծխող չէ, ինչպես է միանգամից ամեն շտապ վիրահատել։ Այստեղ խոսքը կյանքը փրկելու մասին է արդեն գնում։ Այսինքն, ճողվածքը կարող է անգամ կյանքի խնդիր առաջացնել։ Այո։ Ընդհանրապես դուք բոլոր ճողվածքները խորհուրդ եք տալիս վիրահատել, թե կան դեպքեր, երբ որ ասում եք, դե կարող եք վիրահատել, կարող եք կոպիտացած յոլա տանել, այդպես առհասարակ ճողվածքը բուժման այլ տարբերակ չունի, եթե չենք խոսում մանկական տարիքում, նորածնային տարիքի մասին։ Եվ այո, ճողվածքը պետք է վիրահատել, եւ ինչքան վաղ է վիրահատությունը կատարվում, ինչքան պլանային կարգով է այդ գործողությունը կատարվում եւ ինչքան քիչ ժամանակ ենք մենք թողնում, որպեսզի ճողվածքը ծլի, ծաղկի եւ զարգանա, բազմանա, այնքան պրոցեդուրան ավելի հեշտ է, հիվանդի տանելությունը ավելի հեշտ, ապակինում ավելի կարճ եւ իհարկե առօրյա գործունեության վերադարձն ավելի արագ։ Հասկացա, հիմնականում մենք ունենք աճուկային ճողվածքներ, ամենաթույլ տեղը մեր որովայնի հատվածի դա Ամենաթույլ տեղը դա աճուկային շրջաններն են, պորտային օղն է, սպիտակ գիծն է, այսինքն այս մեջտեղի գիծը, այո, մեջտեղի գիծը հիմնական մինչև պորտի շրջան, որից հետո իհարկե գալիս են հետվիրահատական ճողվածքները։ Եկեք փորձենք հասկանանք վիրահատական միջամտությունների տեսակները եւ շատ հաճախ այ ինչ որ մեկը որ վիրահատվում է, հետո գալիս է բարեկամները, հարևանները, առաջի բանը որ հարցնում են, ասում են ո՞նց վիրահատեցին, դա բաց թե լապարասկոպիկ եւ անպայման հնչող հարցը սետկա դրեցին, թե ո՞նց, այսինքն այս ցանցի գաղափարը եկեք փորձենք բացատրենք, միշտ պետք է դնել ինչ տեսակների են,
լավ է, վատ է, խնդիրներ կարող է առաջացնել, թե ոչ։ Իրականում ցանցերի հետ կապված դա մի մեծ գիտություն է ճողվածքաբանության մեջ։ Ճողվածքաբանությունը ինքն իրենով արդեն առանձին ճյուղ է զարգանում վիրաբուժության մեջ, իսկ ցանցերը այնքան բազմապիսին են, բազմատեսակ եւ տարբեր նյութերից պատրաստված, որ նույնպես դառնում է մոտավորապես մեկ գիտություն։ Բայց ժամանակակից վիրաբուժությունը, եթե չկան հակացումներ, հասուն մարդու մոտ կատարվող ճողվածքային վիրահատությունները բոլոր իրականացվում են ցանցի կիրառմամբ։ Եթե նորից եմ ասում, չկան հակացումներ եւ հիվանդը չունի կատեգորիկ չի հրաժարվում ցանցի կիրառումից։ Այս դեպքում իհարկե մենք 99.9% դեպքերում տեղադրում ենք ցանց։ Ցանցերը դրանք տարբեր են լինում, կան կենսաբանական ցանցեր, կան ցանցեր ներծծվող, կիսաներծծվող, ընդհանրապես չներծծվող։ Մեզ ո՞րն է ծերընտու ներծծվի մնա, որն է ավելի ամուր։ Կախված մեր, թե մենք ինչ խնդիր ենք լուծում եւ ինչ պայմաններում, որովհետեւ կան պայմաններ, որտեղ այո, կենսաբանական ցանցերն են ցուցված, բայց առավելապես մենք օգտագործում ենք չներծծվող ցանցեր, որովհետեւ ցանցի էությունը այն է, որ մենք փոխարինում ենք այն բնածին դեֆեկտը, որը մենք ստացել ենք մեր գեների միջոցով, եւ լրացնում ենք այն թերությունը հյուսվածքների հենց ցանցային պրոթեզի կիրառմամբ։ Հիմա մենք ունենք այստեղ ցանցերի տարբեր տեսակներ։ Այո։ Եկեք փորձենք բացատրել մոտավորապես այ աճուկային ճողվածքի ժամանակ ինչ չափի ցանցը տեղադրվելու։ Այսա այսքան այսպես արտափկումն է։ Եկեք մենք այս արտափկումը մի ձևով վերացնենք։ Ահա, արտափկումը վերացավ։ Այստեղ ունենք պրոբլեմ, լիկվիդացվեց, այո, աճուկային ճողվածքը լիկվիդացվեց, հեռացվեց, ներուղվեց, որից հետո կախված թե որ մեթոդով ենք մենք իրականացնում վիրահատությունը, կան նույնպես տարբեր ստանդարտ։ Եթե դա տրվածքով դասական մեթոդով է եւ մենք տեղադրում ենք ցանց, այստեղ ցանցը կարող է լինել մոտավորապես 6-10 սանտիմետր չափերի։ Այսինքն մոտավորապես մի փոքր սրանից ավելի լայն։ Այո, սրանից մոտավորապես, այո, դրա մոտավորապես այդ չափի։ Եթե իրականացվում է լապարոսկոպիկ եղանակով ճողվածքի պլաստիկա, այս դեպքում մինիմալ չափը, որ մենք կարող ենք օգտագործել, դա 10-15 սանտիմետրն է։ Այսինքն ավելի մեծ ցանց։ Ավելի մեծ, որովհետեւ լապարոսկոպիկ ճողվածքի կոպիկ պլաստիկայի ժամանակ մենք ծածկում ենք ոչ միայն աճուկային շրջանը, այլ ծածկում ենք նաև ազդրային շրջանը, ազդրային օղի ներքին բացված։ Այսինքն ավելի մեծ տարածք ենք վերցնում։ Այո, ավելի մեծ տարածք ենք վերցնում եւ այս չափ այն մինիմալն է, որը որ ապացուցված է, որ կանխարգելում է կրկնությունների հավանականությունը։ Ես գիտեմ, որ դուք սիրում եք լապարոսկոպիկ վիրահատությունը, երբեմն անում եք նաև բաց ճողվածքների ժամանակ։ Ինչպես ենք ընտրում։ Կան արդյոք հակացումներ լապարոսկոպիայի համար։ Եթե դրան հակացումներ չկան եւ հիվանդը տրամադրվածություն չունի, ահա դրա դեմ, այդ դեպքում անցնում ենք հաջորդ քայլերին։ Եթե իհարկե ճողվածքը, աճուկային ճողվածքը, աճուկափոշտային շատ մեծ ճողվածք է, չներուղվող, բազմաթիվ տարիների, հա, որը առաջացրել է կպումներ, բարդություններ եւ լապարոսկոպիկ առաջացնի հստակ դժվարություններ, այստեղ պետք չէ գնալ լապարոսկոպիկ տեխնոլոգիայի, որովհետեւ սա կարող է ավելի վտանգավոր լինել, քան բաց վիրահատությունը։ Եթե նման իրավիճակներ չկան, այդ դեպքում միանշանակ կատարվում է լապարոսկոպիկ։ Եթե հիվանդի մոտ կրկնություն է ճողվածքի աճուկային եւ այդ կրկնությունը առաջային տեխնոլոգիաների, այսպես ասած, կտրվածքով վիրահատությունից հետո, միանշանակ մոտեցումը լապարոսկոպիկ մեթոդի է։ Այստեղ երկրորդ հարցն է՝ լապարոսկոպիկ թե էնդոսկոպիկ ներպատային պլաստիկաներ, որովհետեւ դրանք նույնպես տարբեր պլաստիկաներ են։ Այստեղ արդեն մենք կողնորոշվում ենք հիվանդի սեռի, տարիքի, ճողվածքի չափի, հա, հետ կապված անատոմիական կառուցվածքների փոխհարաբերությունների, մարմնի ձևի հետ կապված, որովհետև մեթոդները ունեն իրենց յուրահատկությունները։ Մենք ունենք իրական պատմություն, փորձենք հենց պացիենտից հասկանալ, թե ինչքան ժամանակ հետո կարողացավ վերականգնվել եւ իհարկե զբաղվել սպորտով, որը չգիտեմ, դուք թույլ տալիս եք վիրահատված հիվանդներին, թե ոչ։ Որոշակի սահմանափակումներ անում ենք, բայց լապարոսկոպիկ վիրահատության փայլը նաև նրա մեջ է, որ նրանք առավել շուտ են վերադառնում, իհարկե ոչ առաջին մեկ շաբաթվա կամ մեկ ամսվա մեջ։ Դիտենք։ 66 տարեկան եմ, ֆիզիկոս, ծրագրավորող։ Բավականին ակտիվ կյանքով եմ ապրում։ Արշավներ եմ սիրում գնալ, ընկերների հետ հանդիպել։ Այն որ ինչ-որ բան օրգանիզմումս նշի, հայտնաբերել էի,
մի տարի առաջ մի փոքր ռուսկ էի հայտնաբերել, չէի հասկանում ինչ է կատարվում, բայց չէի մտածում, որ ինչ որ չաորակ ռուսկա եւ այլն եւ այլն։ Բայց մի տարի անց սկսեց, 19 թվականի ամռանը, սկսեց այդ ռուսկը մեծանալ, ու բախտի բերմամբ հենց ընկերոջս մոտ էլ այդ ժամանակ էր վիրահատություն եղել, ու ես հասկացա, որ ինձ մոտ էլ կարող է ճողված կա։ Ստուգման ժամանակ ինձ հաստատեցին, որ ես ունեմ աճուկային ճողվածք, ու դիմեցի հիվանդանոց, որ պատոր եկել եմ վիրահատության առավոտը։ Մի ժամ հետո իջացրեցին, եկան ասեցին, վեր կաս քայլի, վերեմ կացեք քայլել եմ, ու երեկոյան չափեցին ճնշումս, չափեցին ջերմաշարանը, քթան, որ բավականին նորմալ վիճակում եմ, թույլ տվեցին, որ ես հետ դառնամ տուն։ Մի քանի օր հետո արդեն դուրս եմ եկել աշխատանքի, մի երեք օր հետո վիրահատությունից ոտքով հասել եմ աշտարակ, հետ եմ եկել, դա իմ մարզանքների մեջ է մտնում։ Ինձ թվումա բավականին նորմալ եմ զգում և ինձ թվումա, որ կարնանը ես հանգիստ նորմալ կգնամ արշավների։ Պացիենտի մոտ առկա էր աճուկային ճողվածք, մեզ դիմելուց հետո պլանավորեցինք էնդոսկոպիկ միջամտություն, էնդոսկոպիկ նշանակում է, որ մենք մուտք չենք գործել որովայնի խորոջ, աշխատել ենք ներպատային, ավելի վերևից, բայց մուտք են գործել հենց ճողվածքային շերտերի միջև եւ աշխատել ենք հենց այդ շերտերի միջև։ Վիրահատությունը անցել է հարթ, պացիենտը ամիջապես նարկոզից արթնանալուց հետո, երբ արդեն գիտակցությունը ամբողջությամբ պարզ է եղել, սկսել է քայլել, ակտիվանալ եւ ուղղակիորեն ժամեր անց նա գնացել է տուն։ Հաջորդ ամենատարածված տարբերակներից մեկը դա ստոցանու ճողվածքներն են, որոնց մասին շատ քիչ է խոսվում իրականում, ես կուզենայի երկու բառով բացատրեք, որովհետև ես շատ հաճախ եմ տեսնում այդ վիրահատությունները ինչպես եք դուք կատարում։ Այո, ստոցանու առավել հաճախ հանդիպում է իհարկե ստոցանու կերակրափողային բացվածքի ճողվածքը, որպես ճողվածք իհարկե մարդիկ դրանք այդպես չեն դիտում, որովհետև մենք սովոր ենք, այո, որ ճողվածքը պետք է ունենա արտափկվածություն, այստեղ այդ փկվածությունը կա, բայց ներփկվածություն է եւ գտնվում է կրծքավանդակի եւ որովայնի խորոչների միջեւ, էությունը կանում է նրան, որ ստամոքսի փոքր կամ մեծ հատված տեղափոխվում է դեպի կրծքավանդակի խորոչ, այո, եւ այդ մխոցի նման սկսում է շարժվել այդ հատվածում, առաջացնելով տարբեր գանգատները, որոնցից առավել հաճախ մեր ազգաբնակության մոտ դիտվում է այրոցի զգացողություն, սրտխառնոցներ, որոնք պայմանավորված չեն թունավորումներով կամ այլ հիվանդություններով, սրտխփոցներ կարող են լինել, ցավ թիակի միջթիակային տարածություններում, կոկորդում քերոցի զգացողություն կարող է լինել, սննդի հետոսքի զգացողություն, տպավորություն, գխտոցներ, այս բոլոր գանգատները կարող են հենց պատճառ լինել այդ ստուցանու կերակրափողային բացվածքի։ Ես հիշում եմ, որ ժամանակին դրա համար այսպես մեծ կտրվածք էր կատարվում, ամբողջ որովայնը բացվում էր, մեծ դժվարությամբ հասնում էր այդ ստոցանին եւ այնտեղ այդ տեղակայումը, այո, տեղակայում պլաստիկա էր արվում, հիմա դրա համար ընդամենը անհրաժեշտ է քանի անցք է արվում, 4 3, 4 կամ 5, կախված է նույնպես հիվանդի մաքսիմում 1 սանտիմետր չափով։ Մինչև 1 սանտիմետր չափերի, այո, որոնց միջոցով անձամբ ես որպես վիրաբույժ շատ ավելի մեծ կոմֆորտով եմ աշխատում, քիչ ինվազիվ վիրաբուժության բոլոր այս տարբերակները ապահովում են հիվանդերի մոտ վաղ ապաքինում, վաղ ակտիվացում։ Ինչքան ժամանակ հետո այդ ստոցանու կերակրափողային ճողվածքով հիվանդը կարող է գնալ տուն վիրահատությունից։ Մեծ հաշվում այս վիրահատությունները զարգացած երկրերում դրանք այսպես կոչված մեկօրյա վիրաբուժության, այո, բայց քանի որ մենք Հայաստանի Հանրապետությունում ենք եւ մեր պացիենտը ուզում է մի քիչ մնա հիվանդանալ, եւ մենք ունենք մեր մտածելակերպը նաեւ, այո, մենք թողնում ենք 1-2 օր պացիենտին մեր հսկողության տակ, եթե չկա որից է խանգարող հանգամանք, իհարկե տուն ենք։ Մյուս խնդիրը շատ հաճախ հանդիպող դա զանազան վիրահատություններից հետո առաջացած ճողվածքներն են, այսինքն սպի հատվածում առաջացած ճողվածքներն են։ Եկեք փորձենք բացատրենք, իրականում ստեղ
վիրաբույժի մեղքն է, դա օրգանիզմի առանձնահատկությունն է, երկուսը իրար հետ, թե պացիենտը իրան լավ չի պահել, չի խնամել, չի հետևել, որն է հիմնական պատճառը։ Բոլոր երեք գործոններն էլ կարող են լինել, սկսած և մեր որպես վիրաբույժների, որովհետև այսօր լուրջ թեմա է հանդիսանում նաև հետվիրատական վերքերի կարելու սկզբունքների ճիշտ տիրապետումը, ցավոք սրտի դրան պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել, երկրորդը իհարկե պացիենտի պահելու ձևը հետվիրատական ընթացքը, որովհետև մենք ասացինք, որ ցանկացած գործընթաց, որը բերում է ներորովայնային ճնշման, առավելապես հանկարծակի բարձրացումներին, դրանք կարող են պատճառ հանդիսանալ ճողվածքի առաջացման համար։ Եվ իհարկե այստեղ շատ կարևոր է նաև հիվանդի գենետիկան, նրա սեփական հյուսվածքների տիպը, կառուցվածքը և նրա սովորությունները նույն ծխելու հետ կապված, որովհետև թե ինչպիսի լիարժեք սպիկը ձևավորվի մեր հատման շրջանում, դա էլ կպայմանավորի առավելապես հետագայում կզարգանա, թե չի զարգանա։ Նույնպես նշանակություն ունի արդյոք հետվիրատական շրջանում կա հետվիրատական վերքի ինֆեկցիոն, թարախաբորբոքային պրոցես, թե ոչ։ Սա նույնպես լապարասկոպիկ տեխնոլոգիաների կողմը մեկ ավել պլյուս է ավելացնում, որովհետև ունենալով փոքր կտրվածքներ, փոքր վերքեր, դրանց բորբոքման հավանականությունները զգալիորեն կրճատվում են և կրճատվում է նաև դրանց շրջանում ճողվածքի առաջացման հավանականությունը։ Դե ինչ այդ դեպքում եկեք հրավիրենք մեր հաջորդ մասնակցին, Տիկին Հասմիկը, գիտեմ, որ այ հետ վիրահատական ճողվածք ուներ, վիրահատվել է, եկեք փորձենք հասկանանք։ Բարև ձեզ, Տիկին Հասմիկ ինձ թվում է ծխող չի։ Այո։ Առանձնապես ակտիվ սպորտով երևի թե չեք զբաղվում, այսինքն վիրահատությունից հետո, առաջին վիրահատությունից հետո, ինչ ասում է, այնպես չէ։ Այսինքն սպորտով քայլում ենք։ Ձեզ ինչ որ ձեր կարծիքով, այ ինչու առաջացավ ճողվածքը։ Նախև առաջ որտեղ էր, ինչ էր, երկու բառով պատմենք։ Որովայնի շրջանում։ Որովայնի շրջանում ինչ ունենք, սպի ունենք։ Միջին գծով կատարված միջային լապարատոմիա եղել, կտրվածք եղել միջին գծի հատվածում, որտեղ պորտի շրջանում և պորտից վեր առաջացել էին երկու ճողվածքային արտափքվածություններ։ Վիրահատությունից ինչքան ժամանակ հետո նկատեցիք։ 3 տարի անցել էր արդեն։ 3 տարի չկար, 3 տարի, այ տեսեք, ինչքան ժամանակ հետո այդ արտափքումները տեսաք։ Մի ամիս էլ չկաշեց։ Ահա, մի ամիս հետո փաստորեն այդ արտափքումները արդեն կային։ Ինչն էր ձեզ անհանգստացնում, ցավ կար։ Այո, Որովանյան շրջանում քանի օր ցավեր ունեի, 3-4 օր։ Ձեր կարծիքով այ հիմնական պատճառը, տեսեք, էլ եմ ասում, ինքինը ծխող չի, ինքինը կարծես առողջ կին է, հիմա վիրատությունից 1 ամիս հետո ինչն է, ծանրություն է վերցրել, ինչ է արել ձեր կարծիքով, որ այ առաջացել էր ճողվածքը։ Դուք տեսել եք վերքը, դուք իրականում դժվար է ասել, թե ինչն է եղել պատճառը, պատճառը նույնիսկ եմ ասում, կարող է պայմանավորվել 3 օղակների հետ։ Բայց եղել է։ Այստեղ արդեն այդ վերլուծությունը մեզ ոչինչով օգտակար չի կարող լինել։ Ինչ են կանում հետո։ Եվ եղել է երկու ճողվածքային դեֆեկտ, բայց հետաքրքիր նայն է, որ վիրահատության ժամանակ, երբ որ մենք արդեն սկսում ենք վիրահատել, դեֆեկտները ավելի փոքր լինում են, հայտնաբերվում են։ Էլի ենք տեսնում։ Այո, էլի ենք տեսնում։ Բացի էլ ենք տեսնում։ Դա կարող է խոսել համար առաջինը, իհարկե, շարակցական հյուսվածքի անլիարժեքության մասին, երկրորդը չմոռանանք, որ այստեղ կարևոր է նաև մարմնի զանգվածի ինդեքսը, կարևոր է հետվիրատական… Այսինքն, եթե մի քիչ ավելի նիհար լիներ, ավելի քիչ հավանական կլիներ հավանականությունը ճողվածքների։ Միգուցե եւ այո։ Այո։ Նիհարելու ենք։ Արժի, գնացինք առաջ, հիմա պատկերացրեք, որ դուք ուտարել եք վիրահատություն և այդ սպի շրջանում, ու ակնհայտ տեսնում եք, որ կա այսպես արտափքում, այսինքն ունեք ճողվածք, ինչ տարբերակներ են առաջարկում վիրաբույժները, նորից այդ ամբողջը բացել, կարգի բերել, նորից այդ ամբողջ վերքը հավաքել։ Չէ։ Չէ, այդպես չէի համաձայնվի։ Չէ։ Չէ։ Ինչ ենք անում։ Շատ է լինելու, դրա համար լապարասկոպով համաձայնվեցինք։ Լապարասկոպը տվյալ պարագայում ցուցված է, միայն լապարասկոպիա ցանկալի է, թե կարելի է նաև ցուցված է վիրահատություն։ Լապարասկոպիա թե դասական վիրահատություն, այստեղ ընտրությունը բժշկինն է եւ հիվանդինն է, եթե չկան հակացումներ լապարասկոպիկ միջամտության, իմ ընտրությունը նորից կանգ է առնում լապարասկոպիկ միջամտության վրա, որովհետև մենք ձեռնպահ ենք մնում նորից նմանատիպ
մեծ կտրվածքի առկայության, մենք դեռնպայ ենք մնում նմանատիպ մեծ կտրվածքով ինֆեկցիայի դարպասների բացման, որովհետև բավականին լուրջ վերքեր են առաջանում, հատկապես ռեկոնստրուկցիվ վիրահատություններից հետո, երբ պետք է լինում նա մանավանդ կատարել սեպարացիոն պլաստիկաներ, անցնել որովայնի պատի շերտերի մեջ, որովհետև շատ ժամանակ դեֆեկտներ լինում են այնպիսի մեծ չափերի, որ առաջացություն է առաջանում լուրջ մոբիլիզացիաներ կատարել։ Տիկին, ասմիք, վիրահատությունից հետո ինչքան ժամանակ հետո գնացիք տուն։ 4-որ մնացի հիվանդանոց, դուրս գրեց բժիշկը, գնացի։ Ցանց դրել են։ Այո։ Ձեր կարծիքով այս ցանցերից որից է ձեզ մոտ և մոտապես ինչ չափի։ Մեծ չափսի։ Այսպեսի ցանց ունեք ներսում պահած ձեր կարծիքով։ Ես ցանց չեմ տեսել, ճիշտ է, բայց մի փոքր ավելի մեծ է։ Սրանից ավելի մեծ։ Այսինքն մի փոքր ավելի նեղ եւ ավելի երկար, այո, ամբողջ որովայնի առաջային պատով տեղադրված է ցանցային պրոթեզ, որը տեղադրված է հենց լապարոսկոպիկ տեխնոլոգիաների կիրառմամբ։ Մի սանտիմետր անցկից այս ամբողջ մցրել եք ներս ու հավաքել եք։ Ցանցի հրաշքը կարելի է նաեւ որ սրանք շատ հեշտ փաթաթվում են եւ մենք կարող ենք իրենց ամեն դեպքում փոքր անցկերով ներս մտցնել։ Սա ենթադրում է, որ այլ ճողվածքներից էլ ենք ապահովագրել, թե միայն հենց իր որովայնի առաջային պատի, այո, միջին գծի ճողվածքներից մենք ապահովագրել ենք հաստատ։ Կրկնվելու հավանականությունը։ Կրկնվելու հավանականություն պրակտիկորեն զրոյական է, բայց իհարկե, եթե Աստծո ստեղծածը խնդիր է առաջացրել, մենք մեզ Աստծո բարձր չենք դասում։ Ամեն դեպքում ծանրամարտի չենք ուղարկում։ Դեռ ոչ, բայց հետագայում կարող ենք հանգիստ ուղարկել, այո։ Այս օլիմպիադան բացենք թողում, մյուսի համար սկսում ենք պարապել։ Պայմանավորվեցինք։ Դե ինչ, հարգելի հեռուստատեսողներ, մենք այսօր խոսում ենք ճողվածքներից։ Մենք կարծես թե ամեն ինչ պատմեցինք, բացատրեցինք, ասացինք ինչպիսի տեսակներ են լինում, ինչու են լինում, ասացինք որ իրատությունները լինում են բաց, լինում են լապարոսկոպիկ, բացատրեցինք թե ինչու է լապարոսկոպիկը լավ, բացատրեցինք թե ինչու ենք տարբեր ցանցեր օգտագործում, ասացինք նաև, որ հիվանդը շատ շուտ կարող է տուն գնալ ու զբաղվել իր ցանկացած գործով, մի քիչ իհարկե պահպանելով անվտանգության կանոնները։ Հիշեցնեմ իմ հյուրը լապարոսկոպիստ վիրաբույժ օնկոպրոկտոլոգ Լևոն Գրիգորյանն է, շնորհակալություն տիկին ասմիկ մասնակցելու համար, իսկ մենք շարունակում ենք հաղորդում, մնացեք մեզ հետ։